Ողջույն իմ սիրելի հետևորդներ, այսօր շատ շքեղ տորթ եմ ձեզ հյուրասիրելու, այսպես ասած թխել եմ և ներկայացնելու եմ ձեզ, շատ համեղ է ստացվել, շատ գեղեցիկ է, շատ հետաքրքիր պատրաստման ընթացք է, ոչ մի տեղից չեմ վերցրել, ինքս եմ որոշել, թե ոնց պետք է թխեմ, ուրեմն սկզբից պատրաստեմ բիսկվիթը, հետո պատմեմ այդ տորթից, որովհետև այս տեսանյութում ներկայացնելու եմ միայն բիսկվիթի պատրաստման ընթացքը։ Սիրելիներս, օգտագործելու եմ կարագ և մեղր, միասին կրակի վրա հալեցրեցի, 4 ձու, 200 գրամ շաքարավազ, 200 մլ մածուն, 1 թեյի գդալ սոդա, մեղրն ու կարագը և ալյուր եմ օգտագործելու։ Հիմա հերթականությամբ լցնենք այս հարիչի մեջ մինչև հարվի։ Մի փոքր այստեղ շատ կարևոր է, որ ձուն շաքարավազի հետ լավ փրփրի, մի քիչ գույնը փոխվի, որպեսզի բիսկվիթը ստացվի չափից ավել փխրուն։ Որոշեցի բիսկվիթի մեջ ավելացնել մեղր, նախ գույնի մուգ լինելու համար, երկրորդն էլ մեղրով բիսկվիթը մի անգամ եմ փորձել և շատ փափուկ է ստացվում ու յուրահատուկ համ է ունենում, դրա համար որոշեցի այստեղ էլ օգտագործել։ 100 գրամ կարագ է և 1 լիքը ճաշի գդալ սառած վիճակում մեղր։ Բոլոր բաղադրիչների չափաքանակները կգրեմ տեսանյութի ներքևում։ Հիմա ավելացնում ենք սոդայով հարած, փրփրած մածունը, մի քիչ էլ ենք հարում և ավելացնում ենք ալյուրը, ընդհանուր օգտագործելու եմ 1,5 բաժակ ալյուր։ Այսքանը խմորի մասին, սիրելիներս, կարող եք այս խմորով պատրաստել և ոզնիներ, և բիսկվիթային ջեմով տորթեր, և ինչպես ցանկանաք, ինչ ցանկանաք, որը պատրաստվում է բիսկվիթից, կարող եք թխել այս խմորով, շատ յուրահատուկ համ ունի։ Հիմա խոսեմ տորթից։ Սիրելիներս, պետք է ծորացող խմոր լինի բիսկվիթի, դուք այստեղ ուշադիր եղեք, որպեսզի տեսնեք։ 1 շերտով բիսկվիթ եմ թխելու և բաժանելու եմ 3 հավասար մասի, լայնքով կտրելու եմ, տապակի չափը 38x42 սանտիմետրի չափով է, այսինքն ես թխել եմ մեծ ջեռոցի տապակով, եթե դուք այս խմորը լցնեք ավելի փոքր 22 չափի, 24 չափի ձևամանի մեջ, պատկերացրեք կունենաք 7-ից 8 սանտիմետր բարձրությամբ բիսկվիթ։ Յուղաթուղթը նախօրոք դրել եմ, խմորը լցնում եմ վրան, հարթեցնում և թխում ենք 200 աստիճան տաքացած ջեռոցում։ Երբ երեսը կկարմրի, ստուգում ենք ձեռքով, եթե ձեռքին չի կպնում և բիսկվիթը ամուր է, պինդ է, ապա ջեռոցից անմիջապես հանում ենք և տեղափոխում ենք կամ սրբիչի վրա, կամ յուղաթուղթը տապակից հանում ենք ու թողնում սեղանին, մինչև սառի։ Ահա սիրելիներս, թխվել է, բավականին էլ փափուկ է, մեղրի հաշվին էլ գեղեցիկ գույն ունի, հիմա հանում եմ և թողնում եմ սառի։ Սիրելիներս, ուրեմն սառելուց հետո այս բիսկվիթը բաժանում եմ 3 մասի և այդ 3 մասը միացնում եմ շոկոլադնի կրեմով, կրեմը խտացրած կաթ է և կարագ, այնուհետև ավելացնում եմ 1 ճաշի գդալ կակաո։ Ամեն շերտի վրա քսում եմ կրեմը, կրեմից հետո ավելացնում եմ այս կառամելը եփել եմ, շաքարավազը կրակին հալեցնելով, երբ կարմրում է, ավելացնում եմ սլիվկա, սերուցք, այն պնդանում է, մի քիչ սերուցքը, լավ խառնում եմ մինչև կառամելը լուծվում է, հետո
թողնում եմ եռա և ստանում ենք կարամելը։ Յուրաքանչյուր շերտի վրա քսել եմ կակաոյով կրեմը, հետո վրան ծորացրել եմ այս կարամելից, դրել եմ հաջորդ խմորի շերտը և այսպես շարունակ ստացել եմ 3 շերտանի համեղ սնիկերս։ Մոռացա նշեմ, որ շերտերի արանքում, երբ կարամելն արդեն ավելացրած եմ, ավելացրել եմ նաև բոված գետնանուշ, ամբողջ շերտերի արանքը բոված գետնանուշ է։ Տեսեք սիրելիներս, կտրելուց և երևում է կրեմը, և երևում է կարամելը, արտակարգ խմորեղեն է ստացվել, պարզապես չկարողացա հենց այդ ձևավորելու ընթացքը ձեզ ցուցադրեմ, որովհետև տեսանյութը չէր պահպանվել։ 3 շերտերը միացնելուց հետո ամբողջ տորթը պատել եմ կրեմով, կրեմի վրայից գետնանուշ եմ ավելացրել, լավ ցանել եմ վրան կտրատած վիճակում, հետո գլազուրով այն ծածկել եմ։ Վերջին շերտի վրա նորից ավելացրել եմ գետնանուշ և իրիս։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք, կհանդիպենք հաջորդ տեսանյութում, հարցերի դեպքում կպատասխանեմ։